Զուս բլուր հաճախանտեսանելի աշխատանքի փորձառու սպաները մեր երկրի տարբեր ուժայիններից հանդիպման են նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Եթե մեզ տեսանելի է անվտանգության մարտահրավերների բուրգիմիային գագաթը, նրանք դա տեսել են, տեսնում են ներսից։ Շատերը համակարգից հեռացել են սկզբունքին դեմ հրաման չկատարելու համար։ Չի կարող ոստիկանությանը դուր գա, ասենց շուրջօրյա ինչ-որ դաչաներ պահել, երբեք տենց չի եղել։ Երբեք ոչ մի երկրի ղեկավար այդպիսի պատնեշով սեփական ժողովրդից իրեն չի բան արել, չի եղել այդպիսի բան։ Մենք գիտենք ինչ է կատարվում ոստիկանությունում, իրականում գիտեք, տարբեր տեղերից տարբեր ինֆորմացիաներ է գալիս։ Դե հիմա այդ արանքում շատ չեն այն մարդիկ, որոնք ջանասիրություն են ցուցաբերում այդ տեսանկյունից, ապօրինի հրաման կատարելուց, և դա այն ինչ որ անենք, այդ մաքրելը, այսպես ասենք, մեծ ծավալների չի լինելու հաստատ։ Նախագահի համար հասկանալի չեն անվտանգության համակարգերի հատկապես բանակի հետ կապ չունեցող տարրերի ներգրավումը օրենսդրական նախաձեռնություններում, որոնք աշխատում են ընդդեմ պետության։ Այդ իմաստով առնվազն տարակուսանք են հարուցում կոռուպցիայի դեմ պայքարի օրենսդրական նորմերը։ Այնպիսի կոռուպցիոն ռիսկեր են ստեղծում լարացուցիչ արդեն այլ կարգի կոռուպցիոն ռիսկեր, նույն իրապա մարմինների համար, ուղղակի ասենց մահակը վերցնել, ամեն մեկի գլխին պահել, ասել, եթե չես ուզում ես պատմության մեջ մտնես, միանգամից արի մուծվի կամ միանգամից ինչ-որ հարց լուծ, որովհետև դա մի մահակա իսկապես, քեզ մի հատ լավ քո վրա մի հատ այդ կատոկով անցնում են, հետո դու պետք է գնաս մի քանի տարի ապացուցես, որ ճիշտ չի արվել։ Կոռուպցիայի դեմ իրական պայքար լինելու է, ինչպիսին բացատրում է Հայաստան Դաշինքի առաջնորդը։ Այն աղմուկը, որը հանել է այս իշխանությանը, ասես կոռուպցիայի դեմ պայքարը սարքելով, ասես հիմնական կարգախոսը, մեկ դատական վճիռ չկա կոռուպցիոն, իրականում չկա, ուժի մեջ մտած մի հատ դատական վճիռ չկա։ Ավելին ասեմ, այն ինֆորմացիան, որը օրինակ ես ստանում եմ տարբեր տեղերից, իրենք շատ լավ էլ ասես խրվել են կոռուպցիոն տարբեր գործարքների մեջ, ինչի մասին համոզված եմ այ հունիսի 20-ից հետո բավական բացահայտումներ լինելու են։ Զինված ուժերի ապագան ինչպիսին կլինի, կունենանք արդյոք բարձրորակ ռազմարդյունաբերություն, Ռոբերտ Քոչարյանը սա անկասկած պարտադիր է համարում։ Պատերազմի օրերին հատկապես զգացինք, թե տեղում այդպիսի արդյունաբերություն ունենալու անհրաժեշտությունը որքան կարևոր է։ Այն փաստը, որ փոքր պետությունը կարող է լուրջ ռազմարդյունաբերական գործարաններ ունենա, Իսրայելը ցույց տվեց։ Իրենք էլ վերջը 30-40 տարի առաջ այդ զորությունը չունեին, բայց քարի վրա դնելով, ասենց պրիորիզետներ նշելով, հատուկ արտոնություններ տալով, պետության կողմից ասենց թիկունքում կաղնելով, շատ լուրջ բան դառավ։ Իսրայելի IT ոլորտը երևի աշխարհի ամենից զարգացած ոլորտներից է, բայց ամեն ինչ բանակից է սկսում։ Հրացին Սաֆարյան, Լրաբեր։ Այդ օրենսդրությունը մենք ընդունել ենք հենց այդ